Ներկայացեք։ Համազասպ Խոցանյան, թիվ 3151 ընտրատեղամասի ընտրական հանձնաժողովի նախագահ։ Ընտրությունները ժամը 8-ից բնականոն այս ընտրատեղամասում մեկնարկել են, որևէ խախտում մինչ այս պահը արձանագրվել է, թե ոչ, ինչ իրավիճակ է։ Ուղիղ ժամը 8:00-ին հայտարարվել է ընտրատեղամասը բացված, ընդունել ենք ընտրողներին, որևէ արտառոց դեպք չի գրանցվել, ընթանում է իր բնականոն ընթացքով։ Պարբերաբար քննարկումներ են ընթանում, որ Գյումրիում բավականին թեժ է լինելու ընթացքը, այս առումով ինչ կարող եք ասել, ոստիկաններ եւ այլ այստեղ կենտրոնացած կան, ինչքան է թիվը։ Ամեն դեպքում ընտրությունները իրենց բնականոն ընթացքով ընթանում են, որոշակի ընտրողների ակտիվություն, ինչպես ակնկալվում էր, կա։ Մենք էլ պատրաստ ենք յուրաքանչյուր ընտրողին հավուր պատշաճի։ Ժամը 8-ից մինչև այս պահի դրությամբ 09:37 քանի ընտրող է եկել։ Մոտ 52 ընտրող։ Այսինքն համեմատած էլի եք եղել այս ընտրական գործընթացներում, համեմատած ակտիվ է, թե ոչ։ Բայց ճիշտ չի համեմատել որևէ այլ գործընթացի հետ, ամեն գործընթաց ինքը ունի իր կանոնները, իր մասնակցության ակտիվությունը, մասնակիցների ակտիվությունը, այնպես որ ունենք այն, ինչ ունենք։ Որևէ ուժ ներկայացնում եք։ Ես ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետությունը, իբրև ընտրական տեղամասի հանձնաժողովի նախագահ։ Գյումրեցին միշտ իր խոսքը ասել է, այս անգամ ձեր կարծիքով ինչ կլինի, միշտ այսպես ըմբոստ է եղել, իր խոսքը ասել է։ Տարբերվել։ Ամեն դեպքում ինձ թվում է, վաղը մենք կիմանանք հավաքական գյումրեցու կարծիքը։ Շնորհակալ եմ։ Ես եմ։